Այս ամիս տարվան վերջին ամիսն է եւ վստահ եմ, որ բոլորս ալ գուզենք, որ այս տարին վերջանա։ Որովհետեւ բավական դժվար եւ ծանր տարի մներ մեզի համար լեցուն ամեն տեսակի դժվարություններով եւ դակնապներով անցան անգամին ժողով ունե եւ ասենք որ ամեն անգամ որ ժողով մգնենք ամեն անգամ նորություն մգա դժվարություն մգա եւ դակնապ մգա եդեվի հարցերը եդեվի դժվարությունները բոլորս ալ մեր կյանքի մեջ երբ հանգրվամ կփակենք եւ կպատրաստվենք նոր ժամանակաշրջանը սկսելու գուզենք որ այդ նորը լա հաջող հանգրվամը մեր կյանքի մեջ հաջողությունով լեցուն մեր կյանքի մեջ եւ գուզենք այդ հանգրվանին համար նպատակներ տնել եւ մանավանդ այդ նպատակներու իրակորձումի մեջ հաջողիլ անոնց մեջ հաջողություն ցերցկել որպես անհատներ հավաքականություն եւ կամ երգիր երբ հաջողության մասին կմտածենք մեր կյանքի մեջ ասել է որ նաեւ մեր մտքի մեջ մեր գիտակցության մեջ մեր ենթագիտակցության մեջ նաեւ ցահողության վախնալ ունենք եւ գվախնանք ցահողութենեն գվախնանք ցահողիլը Մելֆար անունով սևամորտ վաճառագամը Ամերիկայի մեջ որ մեծ օտոյի գդորներու մեծ բիզնեսմեն էր գվգայե որ ցահողության վախն է որ զինք գմղե հաջողություններ արցնակրելու իր կյանքի մեջ եւ այդ մեկը իրեն համար շարժարիտ եղած է այո վախը միշտ ալ ժխտական չէ քան որ վախը նաեւ երբեմն թրագան դվյալ է մեր կյանքի մեջ փամը ընելու փամը փոխելու կորձ ավելի լավ ծևով ընելու որովհետեւ կվախնանք որ պիտի ցախողինք կվախնանք որ պիտի քննադատվենք եւ կվախնանք որ այդ ցախողության վնասները պիտի գրենք մեր կյանքի մեջ եւ ուրեմն գուզենք հաջողություն արցնակրել եկեղեցու հայրենին մեկը Ջոն Քրիզոստոմ հետեւյալը ասած է վտանգը այդ չէ որ մենք պիտի գնանք եւ պիտի ցախողենք որովհետեւ պիտի գնանք մանուկ երբ որ գինա կքալե գինա առաջին անգամ բայց եթե հոմ մնա պիտի չի սորվի քալել բայց պիտի գնա 1 2 3 4 վերջավորության ոտքին վրա պիտի լե եւ պիտի սկսի քալել ուրեմն վախ այդ չէ որ մենք պիտի գնանք սակայն վտանգը այն է որ մենք մեր ինգած փոսի մեջ մեր ինգած ցախողության մեջ մենք մեր ինգած դժվարության մեջ հոն ինանք եւ հոն մնանք եւ չգնանք ատկե դուրս գալ հոն է վտանգը մեզ համար եւ նայեցեք ցախողության վախը երկսայրի սուր է երկսայրի սուր գրնալ որովհետեւ շատերուն կորձի գմղե կորձնելու իսկ ուրիշներ որովհետեւ գվախնան որ պիտի ցախողին ուրեմն ինչ կնեն փամը չններ լավա կսեմ որ փամը չնենք որովհետեւ չի ցախողինք անտամալույց կլան եւ փամը չններ այսօրվա արագը որ մենք կարտացինք մնացներու արագի մեջ ես այս մեկը շեշտված կտեսնեմ 3 ծառաներուն բարակային որոնք իրենց դերոջ կողմեն մնացներ ստացան հadoop բադվերով մարդը ասավ որ դեր ասավ որ փանեցուցեք այս վտանգները մինչև որ ես կամ շատ հետաքրքրական է դերը կորց տվավ իր կորձի մեջ հայտնեց իր անգալությունը եւ ամենեն կարևորը հաստատեց իր վերադարձը ուրեմն իրենք չեն գնալ ասել որ ով դեր դու ինչես իր որ պիտի վերադառնաս ոչ հաստատեց որ պիտի վերադառնա թե ուզեցին որ չի վերադառնա բայց դերը իր կալուստը հաստատեց երկու ծառաներուն բարակային իրենց գիտակցությունը եւ բադասխանադու սկալը զիրենք աշխատանքի մղեց 5-10-ին 3-6-ին որովհետեւ նաեւ ճուզեցին ցախողիլ իրենց դրված արաքելության մեջ ինչու քանի որ դերը պիտի կար եւ զիրենք հաշիվ պիտի կանչեր
հաշվելու պատասխանատու սկացին։ Երրորդին բարակային ցախողելու վախը ինչ հրավ զինք մղեց որ փամը չնե եւ անպատասխանատու ցևով վարվի։ Ուրեմն քնած բահեց տաշկինագի մեջ եւ որ դեր եկավ ասա որ ահա ինձ ասիա դվիր եւ դվածը իդ քեզի գուդամ $1000 դվիր ահա $1000 քեզի գուդամ Մարդը սա որ եթե սեղանավորներուն դա իր կոնե դոգոս պիտի բերե իր 1050 դոլար եւ զինք հանդիմանեց անշուշտ դերը զինք դադարեցեց Դեր Հիսուսի հարցը այստեղ Դեր Հիսուսի միտքը կապված է անշուշտ հավատացյալին հավատքի կյանքին հետ Եվ Աստծո իրեն դված մնացներուն, իրեն դված գարելիություններուն եւ արակելության հետ։ Որ Աստված մեզի ինչ մնացներ գուտա, ինչ գարելիություններ գուտա եւ ինչ արակելություն գուտա այս աշխարհի մեջ, ադոր հետ կապված է։ Եվ նաեւ որում մեջ հավատքի կյանքը կապված է իր երկրորդ քալուստին հետ, Տեր Հիսուս Քրիստոսի քալուստին եւ հաշվետվության հետ։ Կային որ Հիսուս սա որ նաև ես պիտի վերաթարնամ մենք Տեր Հիսուս Քրիստոսի երկրորդ քալուստյան հասկացողությունով գաբրինք կամ պետք է ապրինք ամբիրիկա եւ աշխարհը պիտի տադե ամբիրիկա եւ մեզ հաշիվի պիտի կանչե հավատացյալները իր զավակները հաշիվի պիտի կանչե եւ նույնիսկ երբ չի կար եւ գուշացնե իր քալուստը որովհետեւ որբեսի մարդոց արիտա աբաշխարության, փրկության, դագավին սիրեներ, որբես հավատացյալներ, որբես եկեղեցի, մենք հաշվետու ենք եւ հաշիվ պիտենք։ Եթե չի կար եւ գուշացնե իր կորձն է, իր խառնվելիքն է, ադիգա մեզի ինչ, բայց մենք հաշվետու ենք եւ հաշիվ պիտենք Աստծո։ Հետևաբար ինչ է չափանիշը մեզի համար այսօր հաջողության։ Ինչ է չափանիշը։ Որպես հավատացյալներ պետք ունենք այդ չափանիշին։ Ով ավելի հաջող է, հովիվը որ 30 ընտանիք ունի, կամ հովիվը որուն եկեղեցին 2000, 3000, 4000 անդամ ունի։ Ով ավելի հաջող է։ Ով ավելի հաջող է նահակայինը մայրը կամ թերաջ մանուկիմը մայրը։ Մայրը որ թերաջ զավակ ունի եւ թերաջին գնայի։ Այո, մեր հաջողության չափանիշը պետք չէ նված լա անշուշտ մենք մեզ ուրիշին հետ փախտadելու վրա։ Որովհետեւ Աստված ամեն մեկուս դարբերը ստեղծած է։ Ոնց մենք բոլորս իրար մեջ դարբեր ենք, սակայն Աստված բոլորիս ալ արակելություն տված է եւ բոլորիս ալ մնացներ տված է, դաղանտներ տված է, բարգևներ տված է։ Եվ գուզե որ մեզ դրվածի մեջ մենք պատասխանատու սկանք, մենք հաշվետու սկանք, մենք լավագույնը ենք։ Եվ Աստվածաշունչը Փառք Աստծո մեզի հաջողության սկզբունքներ կտա, որ կրնանք տեսնել Աստծո մարդոց եւ ժողովրդին կյանքին մեջ են, եւ որ մանավանդ 5 դագարանին գնայինք։ Երբ Հեսու կանանու երգիրը պիտի առաջնորդեր, Հեսու վախ ուներ, Աստված գսե որ նա իր որպես հաջողություն ունենաս այս քիրքը քու պերնետ չզադվի։ Հա քեզի առաջնորդությանդ ուղեցույցը կուտամ որ այդ ուղեցույցը այս քիրքն է օրենքներն են Աստծո խոսքն է որ քեզի դրվեցավ Մովսեսի միջոցով Աստված նաև իր ժողովրդին հնազանդություն կխոսանա Աստծո խոսքին եւ սկզբունքներուն Քսոր եթե հնազանդիկ այսպես պիտի լինի եթե չի հնազանդիկ ձեր անհնազանդության հետևանքները պիտի գրեք Ֆիլիպեցիս նամակի մեջ Պողոս Արաքյալ Հիսուսը ջանչնալեն յետք իր անցյալի կյանքը եւ իր անցյալի թիրքը շահածը վնաս կսեբե գտեսնե որ ասոնք բարապ բաներ են գսե մեկ կողմ գուզե տնել եւ գսե որ Քրիստոսի համար Քրիստոսը շահելու համար իր թիրքը իր հարստությունը իր գիտությունը ամբողջովին Քրիստոսը շահելու համար
գուզեցնել։ Հաջողությունը հավասարը լալու է մեր արդարությամբ ապրելու այս աշխարհի մեջ, Աստծո խոսքով ապրելու։ Գապված է մոդիկ հարաբերություն մշակելու Աստծո հետ։ Ասիկա նաև չափանիշներն մեկն է։ Պողոս առաքյալ երկրորդ երբ Տեր Հիսուսի հանդիպեցավ 3 տարի սպասեց մինչև գիտնա որ Աստծո ուզածը իր մե ինչ է։ Այդ հանդիպումը Դամասկոսի ջամփուն վրա Պողոս առաքյալի նոր գետրոնացում, նոր միտք եւ նոր նպատակ դվավ։ Եվ 3 տարի սպասեց, 3 տարի վերջը որ կտեսնենք որ Պողոս առաքյալ կորձի գսկսի եւ իր առաքելությունը գսկսի։ Հաջողելու համար մեր կյանքի մեջ, մեր հավատքի կյանքի մեջ պետք է աշխատենք ըլլալ այնինչ որ Աստված ստեղծած է մեզ ըլլալու։ Եվ անշուշտ Աստծո համար հաջողելու։ Նայեցեք, թերևս բավարար ժամանակը չունենք ըլլալու այնինչ որ մենք կփապակենք ընել։ Թերևս ես կյանքիս մեջ շատ բաներ կփապակեմ ընել, բայց ով սա որ ժամանակը վիդեոն ամադոր համար, քանի որ չենք գիտեր մեր կյանքը երբ կրնա վերջանալ, բայց բավարար ժամանակ մեզի դրված է ունենք Աստծո կամքը կատարելու։ Որքանալ մեր դայները լան 40, 50, 60, 70 ժամանակ ունենք Աստծո կամքը կատարելու մեր կյանքի մեջ։ Եվ ասիկա նաև հաջողության չափանիշ է։ Թերևս բարձր թիրքի չկարողանանք հասնել հոս այս աշխարհի վրա եւ մնանք բարձ անցիկ։ Սակայն արդյոք ավելի բարձր թիրք գա քան Աստծո հետ ըլլալ երնքի մեջ։ Եվ ադիգա երկեցինք, երկնային դանը մեջ կութեմ կտեսնենք կսենք որ երկեցինք 141-րդ երկի մեջ։ Ավելի բարձր թիրք կա քան Աստծո հետ ըլլալ երնքի մեջ գամեր անուններ արցնակրել գենաց քրքի մեջ։ Աստծո խոսքը մեզի չսեր թե տուն ինչ գործ պետք է ընդրենք։ Չսեր որ անտո ժիրո ասկորձը պետք է անես։ No, չսեր ադիգա։ Բայց Աստված հետաքրված է որ թե մենք մեր գործը որ գնենք, ինչպես գնենք։ Ադով հետաքրված է։ Ինչպիսի ուսուցիչ ենք, ինչպիսի ադաղցակորձ ենք, ինչպիսի բաժարական ենք, ինչպիսի բժիշկ ենք, ինչ տեսակի խմբավար ենք, ինչ տեսակի մայր ենք։ Երեք կետ։ Աստված անով հետաքրքրված է։ Եվ գուզե որ այդ բոլոր բաշտոններում մեջ, բոլոր գործերում մեջ մենք իրական մեր ըրածը ուղղամտությունով, քրիստոնեական հասկացողությունով Աստծո խոսքին չափանիշով ունենք, ադիգա է մեզի համար, ադիգա է Աստծո համար կարևորը։ Մեր Քրիստոսով ովլալը պետք է որոշե մեր ընելիք գործը։ Մեր գործը անոր արդահայտությունն է։ Ով ես դու Քրիստոսով։ Ով եմ ես Քրիստոսով։ Քրիստոսը ունիմ կյանքիս մեջ։ Վերստին ծնունդ ունիմ իմ կյանքիս մեջ։ Դե Հիսուս Քրիստոսի հանդիպած եմ Պողոս առաքյալի նման։ Քրիստոս իմ կյանքս փոխած է։ Իմ մտածելակերպս, իմ արժեքներս, իմ աշխատանքի ոճս փոխած է։ Եթե ունիմ, ասել է որ մնացյալը ըրածս Քրիստոսով պետք է որ ըլլա։ Եվ մենք Պետրոս առաքյալի նամակ երբ որ սերդեցինք, Պետրոս առաքյալը իր առաջին նամակի մեջ խոսի որ Աստված Քրիստոսով մեզ զնավ գենտանի հույսին համար եւ հավիտենական կյանքի համար։ Ադոր համար զնավ գսե, բայց գսե որ մինչ Քրիստոս երկրորդ քալուստը գսպասենք, սպասելու ենք, այդ անգալությունով գաբրինք, պետք է պատրաստ լանք անոր մեր կյանքով։ Այս աշխարհի վրա եղած մեր կյանքով։ Եվ առաքյալը գսե որ այս կյանքի մեջ դժվարություններ կան, անարդարություններ կան, նեղություններ կան։ Իրավաշտ է Աստծո խոսքը։ Եվ 4-րդ գլուխի մեջ հավատացյալները գհրավիրե Քրիստոսի մտքով
զինվելու։ Գսե Քրիստոսի մտքով զինվեցեք։ Այդ զենքերը արեք ձեր վրա։ Ինչու՞, քանի որ այս կյանքը բայկար է։ Հավատացյալի կյանքը բայկար է։ Բայկար փորձություններու թեմ, բայկար դժվարություններու թեմ, բայկար անարդարություններու թեմ։ Եվ մենք այս բոլորի մեջ այդ զենքերով ապրելու ենք։ Այնքան ադեմ, որ մեր այս մարմնի մեջ գաբրինք։ Եվ ասենք, ինչ են այդ զենքերը։ Այդ զենքերը Սուրբ Հոգին բդուղն են, Սուրբ Հոգին գործերն են, սերը, համբերությունը, երկայնամտությունը, քաղցրությունը, ուղղամտությունը, արդարությունը, արդարության զենքերը գսե Աստծո խոսքը։ Եվ գսե, որ այդ զենքերով դուք ամրոցներ պիտի կագեք, ամրոցներ պիտի կագեք։ Եվ սերդոության մեջ անդրադարձանք, որ ինչ են այդ ամրոցները մեր կյանքի մեջ։ Այո, այդ զենքերով ապրելու ենք, այնքան անեմ, որ այս մարմնի մեջ ենք։ Այս գոչումը ամեն ժամանակի մեջ իրական է եւ ամեն դժվարություններու մեջ իրական է։ Եվ այսօր մենք գիտենք, որ հսկա դժվարություններու դիմացենք։ Այսօր եկեղեցին քալստյան ժամանակի մեջ է։ Advent, գալ շաբաթ պիտի սկսենք Տեր Հիսուսի քալստյան պատրաստվելու։ Եվ գսպասեք Քրիստոսի քալստյան։ Ասի դեր եթե գուշացնե իր գիտնալիքն է։ Գսե որ Աստված իր կալուստը գուշացնե, որբեսի անհավատներուն արիտ տա, որբեսի ապաշխարեն, որբեսի փրկվին։ Ադոր համար գուշացնե, երանիկար, բայց գուզե արիտ տալ, որ մարդիկ փոխվին։ Դերևս գուզե արիտ տալ հավատացյալներուն, որոնք երբեմն անպատասխանատու են իրենց կյանքի մասին մտածելու, իրենց հավատքի կյանքի մասին մտածելու։ Մենք այնպես ապրելու ենք, որ Քրիստոս քիչ ետք պիտի կա։ Գրնաս այդպես ապրիլ, որ ոստեն քիչ ետք դուրս ելեսնե, դե Հիսուս Քրիստոս պիտի կա։ Երբեմն գսենք, այնպես ապրելու ենք, որ վաղը պիտի մեռնենք, կամ քիչ ետք պիտի մեռնենք։ Ինչու կան, որ չենք գիտեր մեր մահվան ժամանակը եւ Քրիստոսի կալստյան ժամանակն էլ չենք գիտեր։ Բայց պիտի կա։ Բիդիկա եւ բիդի հարցնե մեզի։ Ինչ էր քեզի դված կյանքովս, ինչ էր քեզի դված մնացներովս։ Այս հարցումին ես եւ տուն պատասխան պիտի տանք Աստծո։ Պատասխան պիտի տանք։ Ինչ պիտի լա պատասխանդ։ Ինչ պիտի լա պատասխանդ։ Եթե Հիսուս կար եւ մեր ժողովրդին հարցրեր ինչ պիտի լար իրենց պատասխանը, գրնաս ասել, որ դեր քեզ չընդունեցի, քանի որ ուրիշ բաներով սպաղացեի։ Ուրիշ բաներով սպաղացեի։ Շատեր այդպես պիտի ասեն։ Գրնաս ասել, որ վախցա, որ ցախողիմ եւ պանչերի։ Ադալ պատասխան է։ Գամ գրնաս ասել, ով դեր գիտնալով, որ հաշվեդու եմ քեզի աշխատեցա ապրիլ գամքիդ համացայն իմ յանքիս մեջ, իմ գործիս մեջ, իմ հարաբերություններուս մեջ, իմ ընտրություններուս մեջ։ Ասոնք գարելիություններ են պատասխաններու, որ մենք պիտի տանք։ Եվ անշուշտ Տեր Հիսուս Քրիստոսի անդրադարձը գախյալ է մեր պատասխանը։ Դերը դա, որ մենք իսկապես գարնանք ասել, որ ով դեր մենք աշխատեցանք գամքիդ համացայն, գործեցինք, աշխատեցանք, եւ ահա քու դվածդ ինձի իմ կյանքիս մեջ գործերով, բդուղներով քեզի կներկայացնեմ։ Դերը դա, որ այդ մեկը լա։ Պատմությունով մուգուզեմ վերջացնել, Գոման եւ Մադիդը գվիջին իրարու հետ։ Եվ Մադիդը Գոմանին գսե, որ շատ նեղված եմ քեզ մե։ Գոման գսե, որ ինչ երի քեզի, գսե, որ ինչ որ գկրեմ գոր, տուն գչնչես գոր։ Բայց գսե, որ բարեկամ, տուն ինչ որ սխալ գկրես գոր,
ես ալ այդ սխալը գճնչեմ գոր։ Աստված քեզի գսե քրելու գարելություն դված է եւ Աստված ալ ինձի չնչելու գարելություն դված է։ Բայց մեկ բան գսե մեզ գմիացնե, որ երուքս ալ երբ որ այս կորձը գնենք, որ մենք մեր անցեն փամը գուտանք գոր, քանի որ ինչու մադիդը գհալի գոր, նաեւ գոման գհալի գոր։ Հիմա անշուշտ Տեր Հիսուս երբեմն այդ գոմային թերը կգադարե մեր կյանքի մեջ, որովհետև մեր կյանքի կործած սխալները, աղդերը իր միջոցով գսրբե եւ խաչին վրա այդ մեկը սրբեց։ Ադի մեկ կետնե, բայց Աստված ամեն մեկուս եթե մնաս մտված է այս մադիդին եւ այս գոմային համար, եւ երբ որ մենք մեզ դրվածը լավ ծովով գնենք, շինից ծով գնենք, ադիգա իր նպատակին գծարայ։ Դերը դա որ մենք լավ մադիտներ լանք եւ նաեւ երբեմն նաեւ լավ գոմաներ լանք մեր կյանքի մեջ եւ ասո մեզ դվածը արդարացնենք, իրակորձենք Քրիստոսի փառքին համար։ Աղոթենք։ Եկնավոր Հայր, ով դեր տուն մեզի բերեսին զենունտի այդ շնորհքը դված ես այս կյանքի մեջ եւ գուզես որ ով դեր որպես հավատացյալներ միշտ այդ գիտակցությունով ապրենք, որ Քրիստոս սպիրիկա եւ մենք հաշվետու ենք ով դեր եւ մենք հաշիվի ենք։ Այս շրջանի մեջ հավատացյալը եկեղեցին այդ քալստյան շրջանի մեջն է եւ ուրեմն այդ հաշվետվության ինքնակնության շրջանի մեջ պետք է լա։ Ով դեր դուր որ գանանք մեր կյանքերը, մեր անձերը քննել եւ գանանք ով դեր քեզի ասել որ տուն մեզի կյանք տված ես, տուն մեզի բարգևներ տված ես եւ մենք ահա այդ բարգևները կաբրինք կկործածենք քու պարկիտ համար մեր կյանքի մեջ այդ հոգին բդուղը ցույց տալով գաղութենք որով դեր մեր այս չանքի մեջ, մեր այս կոչումի մեջ մեզ հետ լաս եւ մեզ առաջնորդես եւ օգնես որ միշտ արթուն մնանք ով դեր մեր հավատքի մեջ արթուն մնանք մեր հավատքի կյանքի մեջ Քրիստոսի անունով գաղութենք քո անունով կխնդրենք ով դեր Հիսուս շնորհ գրե մեզ ամեն